Անասնապահությունը այսօր դա բիզնես է շահութաբեր, թե անսպասելի եւ ոչ լիարժեք ինչ-որ մի գործողություն։ Ահա այն տարածված հիմնական հարցերը, որոնք հետաքրքրում են անասնապահության ոլորտում գործունեություն ծավալող սուբյեկտներին։ Այսօր Գյուղքասթի եթերում անդրադառնալու ենք հենց այս առանցքային հարցերին։ Մենք այսօր տաղավարում ունենք ոլորտային փորձագետ, առաջատար մասնագետ Թաթուլ Ստեփանյանը, ով մասնագիտությամբ անասնաբուժ է, նրա հետ էլ կքննարկենք այս հարցերը։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան, շնորհակալ ենք հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, սիրով։ Շատ լավ։ Եկեք այս պահին անդրադառնանք ամենաառաջնային հարցերին։ Ինչ իրավիճակ ունենք այսօր անասնապահության ոլորտում։ Ինչպես կմեկնաբանեք։ Ինչ է կատարվում անասնապահության ճյուղում։ Դե այստեղ կապված է թե խնդրին ինչպես ենք դիրքավորում եւ որ տեսանկյունից ենք նայում խնդրին, որովհետեւ եւ շատ հաջողված փորձեր ունենք եւ անհաջողություններ ունենք։ Ընդհանուր առմամբ անասնապահության ոլորտի հատկապես տավարաբուծության քանակի անկում կա, ինչը խոսում է հենց այդ բացասական միտումների մասին, բայց սա ընդհանրական բնութագիրը չի Հայաստանի անասնապահության, այդտեղ շատ լավ հաջողված տարբերակներ կան, որոնք իհարկե որոշակի չափով շահութաբեր տնտեսություններն են, թե մեծ, թե փոքր, ընդ որում անկախ ծավալից եւ մեծ եւ փոքր շահութաբեր ոլորտային տնտեսություններ, ֆերմաներ կան։ Այսինքն ըստ ձեզ մենք կարող ենք դա անվանել արդյունավետ ագրոբիզնես, թե ավելի շատ չափահովագրված իրականություն եւ չարդարացված գործունեություն, որովհետեւ հաճախ ենք լսում, որ ոլորտում գործունեություն ծավալողները ինչ պատճառներով դադարում են զբաղվել անասնապահությամբ։ Տեսեք, խնդիրն ինչն է, այդ երբ որ չեն զբաղվում անասնապահ, որոշները դադարեցնում են իրենց գործունեությունը, հավանաբար անկում չեր դիտարկվի, դա ակնհայտ է։ Ընդ որում նաև անասնապահական ծագում ունեցող մթերքի գներն են աճում, շեշտակի են աճում մեր երկրում, որոշ դեպքերում ոչ անհամաչափ, նաև շուկայում մենք տեսնում ենք տարբեր երկրների անասնապահական ծագում ունեցող թե մթերք, թե հումք։ Ընդ որում ցանկացած տեսքով թե կատնեղեն, թե մսեղեն, տեսնում ենք, որ անընդհատ հայաստանյան շուկան գրավելով գնում են առաջ։ Հա, այստեղ իհարկե բացասական միտումները կան, բայց միանշանակ ասել, որ դա չարդարացված է, այդքան էլ ճիշտ չի լինի։ Այստեղ կապված է տնտեսությունը վարելու ձևից, ով է, ինչ կարողություններ ունի, ինչ մասնագիտական ունակություններ ունի, որտեղ է տեղադրված դա, արդյոք եթե ցանկություններ ունի, նաև հնարավորություններ են առկա, որ կարողանա իր գործունեությունը քիչ շահութաբերից առավել շահութաբեր դարձնի։ Այս առումով, այս համակարգների առկայության առումով իհարկե խնդիրները բազմազան են, բայց ինքնին հատկապես տավարաբուծությամբ եւ ոչ միայն իհարկե զբաղվելը եկամտաբեր գործունեություն է։ Դժբախտաբար ունենք ֆերմերներ, որոնք չեն հաջողում, բայց չեն հաջողում էսելի համակարգի պատճառով չեն հաջողում, որովհետև շատ են խնդիրները, որոնք մինչև վերջ լուծված չեն։ Այսպիսի մի հարց, պարոն Ստեփանյան, այսքան խոսում են Հայաստանում խելացի անասնագոմ։ Ըստ ձեզ դա արդյոք արդյունավետ է, թե դրա համար էլ է պետք ինչ-որ գիտելիք ունենալ կամ անասնապահությանը դա օգուտ է, թե ոչ։ Տեսեք, այդ խելացի անասնագոմ տերմինը, արտահայտությունը որոշ դեպքերում շահարկվեց էլ, չէ՞։ Միջազգային տերմին է, ընդ որում միջազգային ոչ համատարած որոշ երկրներում, մեր նման երկրների համար, այստեղ բանալի բառը խելացի արտահայտությունն է։ Այսինքն այդ մեկնարկողները մտադրություն ունեին ասելու, որ մի փոքր պիտի ավելի մտածել այս գործունեությամբ զբաղվելու համար, քանի որ դա ինքնին արդեն շուկայական հարաբերություններ ինչ որ մի էլեմենտ է անասնապահությունը։ Եվ ասում են ավանդական, նահապետական, գոմերը, այն բաց զոհիգենիկ պայմաններով ինչ որ մի կերպ լավացրեք։ Ընդ որում շրջանակները մինչև վերջ հստակեցված չի։ Օրինակ, առավել լուսավոր դարձնելով կարելի է անվանել խելացի, որովհետև ինչ որ կշռված, կշռադատված, չափելի չափորոշիչներով այդ ֆերմայում ինչ որ փոփոխություններ եղան դրական։ Կարող է լինի կերակրման մեթոդի հետ կապված, կարող լինի նրա խնամքի մեթոդի հետ կապված եւ այլն, այլ այսպիսի խնամքը բնորոշող բնութագրիչների հետ կապված։ Այստեղ
խելացի անասնագոմը չի նշանակում, որ եթե դու որդեգրել ես խելացի անասնագոմ ունենալու մարտավարություն, այդ դեպքում կհաջողես։ Սա նրա համար է, որ առավել եւս, որ անասնապահը ֆերմերը հասկանա, որ այս գործին պիտի մտքով մոտենա։ Այն ավանդական, այն հմտությունները, որ ինքը իր նախորդ ծերունների ձեռք է բերել, ու այդ նույն տեմպով, նույն կերպ գնում առաջ, այս դեպքում նրա չհաջողելը երաշխավորված է։ Բայց խելացի անասնաֆերմա ունենալու պարագայում էլ հաջողությունը չի երաշխավորված։ Սա ամբողջ արժեշղթան չի, դրա մի մասն է։ Այս առումով ես մտածում եմ, որ շատ հետաքրքիր գաղափար էր, էլի եմ ասում տերմինի ընտրությունը այդ բան է, ասենց տեխնիկական հարց է, էական չի։ Ընդ որում կային ֆերմաններ, տնտեսություններ, որոնք ադապտացրին իրենց այդ նոր պահանջներին, մոդեռնիզացրին, նոր ինչ-որ ձևերով սարքեցին, հաջողություններ ունեցան, բայց սա կոնտեքստի մի մասն է ընդհանրապես։ Մի աննշան, միգուցե մինչև մի քանի 2-3% բաղկացուցիչն է, որովհետև ինքը անասնապահության արժեշղթան բավականաչափ մեծ է, առավել եւս կախված նրա ուղղվածության ճյուղի ուղղվածությունից։ Դե անասնապահությունը մենք ինիկատիվ ունենք թե տավարը, թե խոզը, թե ոչխարը, թե թռչունը եւ այլն, ամբողջը ներառյալ։ Եթե ինիկատիվ ունենք միայն տավարը անասնապահությունը, գլոբալ ենք վերադառնում խնդրին։ Ուրեմն սա բանը հաջողված տարբերակ էր, շատ են այդ ֆերմերներ, ովքեր ընդգրկվեցին այդ ծրագրում, պետությունն էլ քաջալերեց նրանց, որոշ սուբսիդիաներ տվեց, ինչը կրկին խրախուսող բան էր, շատ լավ էր դա, ու շատերը սկսեցին, ձեռնարկեցին, որոշները ծավալվեցին, մեծացան, բայց եթե չհաջողեցին, պատճառը նա չի, որ իրանք այս ոլորտ, այս մարտավարություն ընտրեցին, այլ եթե չեն հաջողել այլ գործոններով պայմանավորված։ Խելացի անասնագոմը այդ չհաջողության հետ ոչ մի կապ չունի։ Այս առումով ես շատ դրական եմ գնահատում, որովհետև նաև գյուղերում առավել եւս կոնսերվատիվա չէ միջավայրը, այդ նախադեպի ինստիտուտը շատ կարևոր է, երբ որ մարդը գնում է նայում, տենում է, մտածում է, որ կարող է սենց է, կարող է անենց տեից արդեն զարգացումը սկսում է, երբ որ արդեն ինքը իր իսկ փորձառությունը կասկածի տակ է դնում։ Երբ որ կասկածի տակ է դնում, էս է մեկնարկային կետը։ Հիմա այդ պահին պիտի հայտնվեն արդեն այն կառույցները, ովքեր որ նրան ճիշտ ուղու վրա կդնեն։ Իսկ դժբախտաբար այդ կառույցները մի քանի տարի առաջ փակվեցին։ Նախարարը, եթե հիշում եք, այդ խորհրդատվական ամբողջ ուղղվածությունը չէ, խորհրդատվական բան ունեինք, ամբողջը փակվեց։ Փոխարենը մոդեռնիզացնելու, փոխարենը լրացուցիչ գիտելիքներով, լրացուցիչ գործիքներով զինելու, ամբողջ համակարգը փակեցին, ու չկա հիմի։ Ու այդ պահին, հենց այդ պահին, երբ որ ֆերմերը կասկածի տակ է դնում իր փորձառությունները տարիներով կուտակված, ու այդ պահին, եթե այդ վճռական պահին չի հայտնվում մեկ ով նրան կուղորդի, ձախողելու հնարավորությունները մեծանում են։ Իսկ մենք չունենք այդ ոչ ինստիտուտը, ոչ անձը, որ այդ պահին կհայտնվի այդ տեղում։ Ճիշտ ժամանակին իրենց կողքին։ Չունենք դժբախտաբար։ Այսինքն փաստացի այստեղ մենք խոսում ենք բիզնես մոդելի մասին, որը շատ հաջողված է ագրոբիզնեսի տեսանկյունից, բայց քանի որ չունենք մասնագիտական ուղղորդում, դրա հաջողումը կարելի է ասել, որ հավանականության տեսության ինչ որ մի տարր կարելի է դիտարկել, ավելի շատ, քան կայացած բիզնես։ Տեսեք, մասնագիտականը էլի խնդրի մի մասն է, միանշանակ կարևոր է։ Հիմա եթե ագրարային համալսարանի ընդունելության թվականակը բանը նայում ենք, դե ես էլ որ ոլորտում եմ, գրեթե ամենօրյա շփվում եմ ավարտած ուսանողների հետ, արդեն որոշակի մասնագիտություն ձեռք բերած, հասկանում ենք, չէ, նաև համեմատության մեջ եմ դնում, ես էլ եմ այդ ոլորտը ավարտել, չէ, այդ ամենի հետ հասկանում եմ, որ վիճակը շատ ողբերգական է։ Ոչ թե վատ, այլ ողբերգական է։ Ակնհայտ է, որ քանի գնում է այդ ռեսուրսը նվազում է, թե որակապես, թե քանակապես, բայց տեղ էլի խնդիր կա։ Ինչու չեն գնում այդ կամ այն ագրարային մասնագիտությունները ձեռք բերելու։ Մի քանի պատճառ կա։ Նախ ինքը միջավայրը գրավիչ չի աշխատելու համար, մասնագետին, եւ երկրորդ ինքը գնալով չի ստանում այն կրթությունը, որը իրեն հնարավորություն կտա շուկայում մրցունակ մասնագետ լինի։ Խնդիր այսինքն եւ պետական քաղաքականության վարքագծի մեջ է, եւ ագրարային համալսարանի կողմից տրվող գիտելիքի ու հմտությունների անբավարար մակարդակի մեջ է, ու սա իր բացասական ազդեցություն ունենում է։ Ու երբ որ մեկ ինչ որ ինովացիոն բան ունի անելու,
շատ է դժվարանում որակյալ կադրեր ճարել, որպեսզի կարի նա իր բիզնեսը սպասարկի։ Որտեղ միայն ցանկությունը չի, նաև ինչքան հարակից մասնագետներ են պետք է կամեն բիզնեսը հաջողակ դարձնելու համար։ Իսկ անասնապահությունն էլ գիտեք, որ շատ խոցելի է, ոչ միայն մեր երկրում, նաև հարևան երկրում բազում վարակիչ հիվանդություններ կան, որ սրանք էլ առանձին խնդիր են։ Իսկ Աննա ջան, հարցս ձեզ, ինչ մեխանիզմներ եք տեսնում, որպեսզի մենք կարողանանք բարելավենք, կարգավորենք, այս անասնապահության այս ոլորտը բերենք ավելի բարձր մակարդակի, այսինքն գլխաքանակը շատացնենք։ Մենք ունենք այդպիսի հնարավոր մեխանիզմներ, որ ցեղատեսակները, լավ ցեղատեսակներ ներմուծենք, արդյոք դա մեզ պետք է ադապտացնենք մեր երկրի համար, թե ոչ, ըստ ձեզ։ Տեսեք, որպես ոլորտում գործունեություն ծավալող մասնագետ, մենք արդեն քանի եթերը խոսում ենք տարբեր թեմաներից, բայց այս թեման շոշափելով եւս կարող ենք մի հետաքրքիր դիտարկում անել, որ կադրային սուղ իրավիճակը, անկախ նրանից մենք անասնապահության թե բուսաբուծության ճյուղն ենք դիտարկում, հանգեցնում է բիզնեսի չկայացմանը։ Այսինքն, որքան էլ որ պետական աջակցության ծրագրերը կամ ենթադրենք աջակցությամբ սահմանված չափորոշիչները լինեն գրավիչ բիզնեսի կամ տնտեսական արդյունավետության ցուցանիշների գրանցման տեսանկյունից, ամեն դեպքում մասնագիտական դիտարկումը եւ մասնագիտական կողմնորոշման ներառումը ակնհայտորեն բաց է շարունակում մնալ, որովհետեւ բազմիցս ինքս էլ նկատել եմ, որ հիշյալ ծրագրերը, որոնք որ կազմված են, հենց այդ մասնագիտական չնչին փոքրիկ դիտարկումները, որոնք կարող են իրավիճակ փոխել, կարծես թե կամ աչքաթող եղած են, կամ դրա հետևանքով, հետևողական չլինելու հետևանքով ունենում ենք այն պատկերը, ինչից քիչ առաջ արձանագրեցինք, խոսեցինք։ Եթե մենք ակնարկում ենք անասնապահության ճյուղում որոշակի ցեղերի ներմուծման, պետական աջակցության շրջանակներում գլխաքանակի ավելացմանը, այստեղ կարծում եմ պարոն Ստեփանյանն ինձ հետ կհամաձայնվի, ամենառաջնայինը պետք է դիտարկել տվյալ ցեղի ցեղատեսակի հարմարվողականությունը տեղի կլիմայական պայմաններին, որքանով տվյալ կենդանին, անկախ նրանից մանր թե խոշոր եղջերավոր կենդանու հարցն ենք դիտարկում, կհարմարվի մեր բնակլիմայական պայմաններին։ Կան ցեղեր, ցեղատեսակներ, որոնք որ ընդհանրապես չեն գնում արոտ արածելու, այսինքն իրենց պայմաններ են անհրաժեշտ, արդյոք այդ կերի բազան ունենք եւ այլն եւ այլն։ Ես այսքանով կարող եմ ասել, որ հավելյալ քանակ եւ տնտեսական արդյունավետություն ապահովելու համար, որպես այդպեսին եթե դիտարկում ենք այլ ցեղեր, ոչ համապատասխան, մեր տարածաշրջանին, որը որ մենք ունեցել ենք, այդ դեպքում պետք է դիտարկել նրանց հարմարվողականությունը տեղի պայմաններին։ Պարոն Ստեփանյան, կխնդրեմ ինձ լրացնեք, եթե կա հավելյալ ինչ-որ մի բան։ Աննա ջան, իհարկե ինք ադապտատիվ որակները անչափ կարևոր են, անկասկած, միանշանակ այդ գործում էլ առաջ է գալիս սելեկցիան, իր այդ բազում հնարավորություններով, իհարկե այդ միանշանակ այդպես է։ Այստեղ պիտի ելնենք այն հանգամանքից, թե մենք ինչ նպատակ ունենք, այս կամ այն տվյալ դեպքում ցեղային հատկանիշներով օժտված կենդանին գնելու պարագայում։ Մենք ինչ ենք ուզում ստանանք։ Եթե ուզում ենք նրանից ենթադրենք, թե առավելագույն շատ կաթ ստանանք, այդ դեպքում նրա նկատմամբ մեր վերաբերմունք ու մեր դրսևորում նրա նկատմամբ այլ է։ Իսկ եթե ենթադրենք շատ կաթ ստանալու կարիք չունենք, մեզ քիչ կաթ էլ ապետ, մեզ պետք է ընդհանրապես այդ կենթանի քանակները ավելացնենք, այդ դեպքում սապսեն վերաբերմունքը այլ է։ Իսկ եթե մենք նրանից միս ենք ուզում ստանանք, այդ դեպքում չէ, մարտավարությունը բացառապես այլ է։ Իհարկե, բնությունը այդ բոլոր հարցերի ալգորիթմի է սահմանել է։ Այդ բոլոր ցեղեր իրանց հատկանիշներով օժտված են։ Ու ինչ որ ստանդարտներ կան, այս կամ այն ցեղին բնորոշող ստանդարտներ կան անկասկած։ Որ սա ռոտին կմասնակցի, սա չէ, սրա կճղակները ամուր են, նրանը թույլ են եւ այլն։ Այս կատնատվությունը բարձրային ցածր է, բայց միշտ պիտի հաշվի առնենք, որ մենք գործ ունենք կենթանի օրգանիզմի հետ, որը ինչքանով որ ընդհանրական է, նաեւ ինդիվիդուալ է։ Նաև այս խնդիրն էլ կա։ Այսինքն մի անգամ սենց մի սանդղակով, մի չափիչով ամենը չափելը, այս այնքան էլ արդարացված չի, հա։ Ընդ որում նույն ցեղատեսակի, նույն ֆերմայում, նույն պայմաններում, նույն մարդու կողմից խնամող տարբեր կենդանիներ կան կատարբեր կերպ դրսևորվեն։ Այսպիսի հարց երևի արդեն ձեր երկուսին, հա։ Ինչ միջոցառումներ պետք է անցկացվեն անասնապահության ոլորտում, արդյոք հիմա նմանատիպ միջոցառումներ անցկացվում են, թե ոչ, դուք ոնց որ ավելի սենց մոտ եք այս ոլորտին, ձեր կարծիքով կան նմանատիպ անցկացվող պետական կառույցների կողմից նմանատիպ միջոցառումներ, որ մեր անասնապահությամբ զբաղվողները կարողանան ճիշտ գրագետ զբաղվել անասնապահությամբ։
Դե ես կամ հարցի վերջի մասից։ Ճիշտ գրագետի համար նոր ասեցի, որ կար մի հաստատություն, լավ էր աշխատում, վատ էր աշխատում, բայց ինստիտուտը կար, տարիների մեջ 95 թվերից սկսած, այսինքն մի քանի տասնամյակի փորձառությամբ գործում էր, միգուցե ինչ որ մի этаպում այն արդյունք չէր տալիս, ինչ որ սպասելի էր, բայց հիմա այդ ինստիտուտն էլ չկա, այսինքն ճիշտը գրագետը հանեցին կարանքից, ընդհանրապես չկա։ Այդ ճիշտը գրագետը կրում է անհատական բնույթ։ Նայած թե ով է այդ ներդրողը, ինքը ճիշտ ագրագետ է, թե ճիշտ գրագետ չի։ Այսինքն համակարգային լուծում չկա ձեր հարցին։ Այսինքն պետական մակարդակից, եթե խնդրին անդրադառնում ենք, չկա, 0 է։ Իսկ եթե անհատական ֆերմաները այդտեղ կարող լինեն եւ նա։ Հիմա տեսեք, եթե ասում եք միջոցառումներ ինչ նպատակով ուղղված, անասնապահությունը զարգացնելու նպատակով, թե ինչ նպատակի նկատի ունեք։ Անասնապահությունը զարգացնելու, ահա, այդպիսի նպատակ ունենք ձևակերպած։ Պետական կառույցի սա ահա, տեսեք, հիմա այդ ենթադրում է, որ մենք պիտի ունենանք նմանատիպ ռազմավարություն պիտի ունենանք, բաժանված լինի ինչ-որ տակտիկական ծրագրերի, նրա արդյունքային ցուցանիշները լինեն, նրա համապատասխան ֆինանսները լինեն, պատասխանատուներ լինեն, դերակատարներ լինեն, մոնիտորինգային, չգիտեմ ինչեր լինեն, հաշվետվողականություն լինի, թափանցիկություն եւ այլն, տարբեր ինչ-որ բաներ։ Այդ չկա։ Կա մի ծրագիր, որը վերնագրված է տավարաբուծության զարգացման ծրագիր, բայց իր բովանդակությամբ դա ընդհանրապես դրսից բարձր հատկանիշներով օժտված կենդանիների ներմուծումն է, բայց արդյոք դա բավարար է, որ այդ ոլորտը զարգանա։ Տվյալ դեպքում սա ունենք թե տավարի, թե ոչխարի ուղղությամբ, երկուսում էլ կա, եւ ոչխարաբուծության եւ բայց ընդհանրապես ներկրման մասին է։ Վերնագիրը զարգացում է, բայց բովանդակությունը ներկրում է։ Ուզում եմ ասեմ, այդպիսի գլոբալ խնդիր, ինչը որ ես ձեր հարցի ենթատեքստից հասկանում եմ, այսպիսի խնդիր ձևակերպված չի, որ տավարաբուծությունը զարգանա։ Հիմա մի փոքր էլ պիտի առաջ գնանք։ Հիմա տավարաբուծությունը ինչի համար զարգանա։ Զարգանա, որ մեր պարենային անվտանգությունը ինչ որ ձևով երաշխավորված լինի, զարգանա, որ գյուղական տարածքներում զբաղվածության խնդիրը լուծվի, զարգանա, թե մենք կարողանանք մեր կենսաբանական ռիսկերը կառավարելի դարձնենք, ինչի համար զարգանա։ Այսինքն մեկնարկում սա պիտի դնենք, որից հետո գանք հասկանանք այս կոնտեքստում պետք է արդյոք որ անասնապահությունը զարգանա, եթե այո, այդ էլ համապատասխան ու նրանից շարունակող։ Անընդհատ պիտի խնդիրները բաժանել բաղկացուցիչ մասերի։ Գլոբալ այդ խնդիրները այդպես չի։ Առայժմ դժբախտաբար մեր երկրում գլոբալ այդ խնդիրներին խորքային նայելու կարողությամբ օժտված ինստիտուտներ չկան։ Ընդ որում կոչված էլ չկան այդպիսիք։ Այդպիսի ինստիտուտ չի էլ ձևավորվել, որ այդ խնդիրը տրանսֆորմացնի տարեցտարի, ինչ որ բանի հասնի։ Կրկին արձանագրում ենք, որ պետական աջակցության ծրագրերի հետագծելիությունը մնում է այսպիսի ցածր ցուցանիշների եւ սարսափելի վիճակում։ Շատ լավ, ես օրինակ մինչև կանդրադառնամ այն նորարարությանը, որը մենք անասնապահական համալիրներում կիրառել եւ կիրառում ենք տարիներ շարունակ 2018 թվականից այս կողմ, կցանկանայի, որպեսզի պարոն Ստեփանյանը, անկախ նրանից մենք խոսում ենք անասնապահական նորարարական համալիրի, այսինքն խելացի անասնագոմ ասվածի, թե հին ավանդական, որը ունեցել ենք, դրանց մասին ինչ պարտադիր անասնաբուժական միջոցառումներ կան, որոնք պետք է պարտադիր իրականացվեն անասնապահական համալիրներում, որոնք են կատարվում եւ որքանով են կատարվում։ Արդյոք կատարվում են, թե ոչ։ Շատ լավ։ Մի հատ անդրադառնամ նախորդ հարցին, մի ընդհանրապես դիտողության կարգով։ Տեսեք ինչ է, այդ թե տավարաբուծության, թե ոչխարաբուծության, այծաբուծության զարգացման ծրագրերը ինքնին վերնագրված այդպիսին, բայց ինքը ներկրման ծրագիր է։ Այո։ Հասկանալի է, որ բովանդակության եւ վերնագրի հետ հակասություն կա, բայց անկախ դրանից անգամ սա եւս կարեւոր բան էր մեր երկրի համար։ Այդ նոր ցեղերը եկան ու նրանց տեսակարար կշիռը էապես փոխվել է։ Եթե դուք հիմա
այդ ինֆորմացիա հասանելի լինի ձեզ, տեսնեք ինչքան տավարի նոր ցեղեր կան, ինչքան հաջողված տնտեսություններ կան, նույնը ունենք նաև մանրի դեպքում, բազում ոչխարի եւ այծի ցեղատեսակներ ունենք, որոնք շատ ավելի ռացիոնալ են, շատ ավելի արդյունավետ են։ Այս կարճաժամկետ կոնտեքստում միգուցե, եթե ֆինանսական առումով նայենք, միգուցե ինչ որ բացասական էլեմենտներ լինի իր մեջ, բայց հեռանկարում ռազմավարության մեջ այդ շատ ավելի դրական ազդեցություն է տալու, որովհետեւ մեզ կապեց առաջավոր տնտեսությունների հետ, գերմանական, ֆրանսիական, իտալական եւ այլ տնտեսությունների հետ մեր ֆերմերը հայացք ուղղեց դրան։ Սա դեռևս 2000 չեմ հիշի, երևի 5-6 թիվն էր Դիլիջանում, եթե չեմ սխալվում, միգուցե առաջի տնտեսությունների հիմնվում ներկայիս Դիլիկատ։ Ես այն ժամանակ մարզում էի աշխատում, պատասխանատու պաշտոնի էի ու այդ միջոցառումներին մասնակցում էի ու հենց իմ ոլորտում էր։ Մեր բոլորի թեման նա էր, թե այս ինչա կատարվում, այս ինչ կովեր են, այս սենց են, հենց եւ այլ, այսինքն սա ասենց մի էկզոտիկ երևույթ էր, բայց հիմա մեր հանրության շրջանում էլ այդ էկզոտիկան չկա, արդեն մեր աչքը հարմարվել է դրան։ Ուզում եմ ասեմ, սա նաև բազմազանություն բերեց մտքի, մտածելակերպի, տեսակի, որպես ծրագիր միգուցե, բայց ռազմավարական առումով ոչ այնքան։ Նենց որ իր մեջ միայն բացասականը չի կա նաև ընդգծված դրական բաներ։ Ստեղ պետությունը իհարկե որոշ տույժ ունեցավ, վնասներ կրեց, նաև ֆերմերները վնասներ կրեցին։ Եղան մարդիկ, ովքեր առանց մինչև վերջ խորքը հասկանալու քայլ ձեռնարկեցին, ձեռք բերեցին, կենթանիներ անկեց, այս ամենը կա։ Այսինքն անհատական մակարդակում այս ամենը կա։ Ստեղ մասնագետների պակաս կար, մի խոսքով շատ այլ բաներ կային։ Այս առանձին դրվագներում այս բացասական բաները կան, բայց գլոբալ առումով մենք մաս դարձանք այդ առաջատար տեխնոլոգիաներին այդ ոլորտի։ Հիմա ինչ վերում է անասնաբուժության։ Ուրեմն անասնաբուժության վերաբերյալ այս տարվա ծրագրերն է, հիվանդությունները։ Առաջ կետում ուրեմն բրուցելոզն է խոշոր եղջերավոր կենդանիների մոտ, այս ախտորոշիչ ծրագիրը, նաև լեյկոզն է, ինչ որ քանակներով, Սիբիր ախտենք այս տարի անելու, անցած տարի էլ ներառված եղել, MK-ը, այս խշխշան պալարն է, դաբաղն է, տարբեր տեսակների մոտ, հանգուցավոր մաշկաբորբը կամ նոդուլյար դերմատիտը, մրուցելոզը մանրի մոտ, Սիբիր ախտը մանրի մոտ, դաբաղը մանրի մոտ եւ ծաղիկը։ Այս հիվանդությունները կան։ Հիմա ենթադրենք ամենաառաջին տեղում ընդ որում պետական բանույց է սա այդ կայքից։ Առաջին տեղում իրանք էլ են դրել բրուցելոզը։ Եվ մենք էլ գիտենք, որ այո, տարիներ շարունակ արդեն մենք առաջին տեղում շարունակում ենք մնալ բրուցելոզը։ Որտեւ շատ ռիսկային հիվանդություն է, մարդկանց շրջանում, նաև գրեթե բոլոր գյուղկենթանիները վարակում են, անգամ նաև շատ այլեր։ Ինքը բացասաբար է ազդում կաթի քանակի որակի վրա, էապես է ազդում ծնելիության մակարդակի վրա, մի խոսքով բազմակողմանի։ Ընդ որում մի քանի տարի առաջ մենք այդպիսի ֆինանսական հաշվարկ ունեինք, սա երևի մի 10 տարվա վերլուծություն էր, դրսից փորձագետ էինք հրավիրել, ընդ որում ես չզլացա հետը ամենուր գնացի, բրուցելոզի ազդեցությունն էինք գնահատում, ֆինանսական ազդեցությունը։ Եթե չեմ սխալվում 2014 թիվն էր կամ 13, մի խոսքով էական չի։ Ուրեմն այդ ժամանակ մեկ հիվանդ կովը մեր տնտեսությանը պատճառում էր $220 չափով վնաս, իսկ մեկ հիվանդ մարդը տնտեսությանը պատճառում էր, իհարկե սա հարաբերական է, բայց գնահատելի են, չէ՞ սրանք, ամբողջ իհարկե։ Մոտավորապես, եթե չեմ սխալվում, $180,000 բանը $120,000 էր, մարդը 170, այսինքն մեկ մարդու վրա արարող ծախսերը, նրա արտադրողականության անկումը եւ այլ։ Ուզում եմ ասեմ, որ սա հիվանդություն է ոչ միայն անասունների համար, նաեւ բարոյական հիվանդություն է, իր բարոյական վնասները կրելով։ Ու ընդ որում տարածումը մեծ է։ Հիմա մենք այդ բրուցելոզի նկատմամբ ախտորոշիչ թեստ ենք անում։ Ռոզբենգալ թեստով։ Ինքը բավականին ճշգրիտ թեստ է, բայց ոչ մի թեստ չի կարա, չի 100%։ Իհարկե։ 100%-ը ոսկե էտալոն է կոչվում, որը դա այդ հիվանդության կլինիկական նշանների արտահայտության պարագայում վերցրած կենսաբանական նմուշից համապատասխան հարուցիչի անջատելու համադրությունն է։ Այսինքն եւ կլինիկան է բնորոշ եւ հարուցիչն անջատված։ Այս համարվում է ոսկե էտալոն։ Մնացած թեստերը դիրքավորում են սրա նկատմամբ։
Ինչի թեստեր, որովհետև յուրաքանչյուր կենթանուց վերցնել, նմուշարել, չէ, պահել, բանանել, սա բավականին ժամանակատար է ու նաև ծախսաշատ է։ Դրա համար ընտրում են թեստեր, որը ավելի արագ է, ավելի խմբակային կարա լինի process-ը եւ արագացնելու եւ ավելի քիչ ծախսարություն, ավելի ծախսերը կրճատելու նպատակ։ Հիմա տեսեք ինչ խնդիր կա։ Հիմա ինչ եք կարծում, ինչի համար ենք մենք ախտորոշումը իրականացնում։ Օրինակ ինչի համար ենք Դե առանց ախտորոշման իրականացման ինչպես լիարժեք եւ ճիշտ հետագա անասնաբուժական միջոցառումներ ձեռնարկել։ Շատ լավ։ Պարոն Ստեփանյան, ինչ ավեց, շատ լավ անվանես թուղթը։ Մենք ձեր ասած հարցի պատասխանը։ Չէ, որ ինչ որ նպատակներ ունեք, չէ, ախտորոշել թե ինչ որ բան եք մտադիր անում։ Հավանաբար կամ ուզում եք հիվանդությունը ինչ լինի, վերանա, ինչ լինի, չէ, ինչ որ մի բան։ Բնականաբար կանխարգելվի, գոնե նվազեցվի, որովհետև մենք հասկանում ենք, որ դրա տարածվածությունը, ինչպես նշեցիք, միայն կենթանուն վնասի, նաև իր բարոյական կողմը ունի։ Նայեք, հիմա խոսում ենք կանխարգելման մասին։ Ընդ որում ձեր նման անմտածում նաև լիազոր մարմին է, նա էլ է վերնագրել կանխարգելման հրահանգը։ Մենք ունենք մի խնդիր, տվյալ դեպքում անունը բրուցելոս։ Նա դրսում է մեզնից թե ներսում է։ Եթե դրսում է, մենք նրա նկատմամբ պիտի դիրքավորվենք, չէ՞, ինչ անենք, որ չգա մեր ներսը։ Բայց հիմա նա արդեն մեր մոտ է։ Ոչ թե մեր մոտ է, այլ ամբողջ երկիրը ընդգրկել է, չունենք այդպիսի տարած որ չկա, ընդ որում ոչ թե նոր է որ ընդգրկել, այլ տասնամյակներ շարունակ այդ խնդիրը կա։ Հիմա էլ ինչն ենք դրա կանխարգելում։ Ինչն է կանխարգելում, ամբողջ երկրը տարածված է։ Այսինքն պիտի գնա հաջորդ քայլը։ Սա պիտի գնա բուժման քաղաքականությունը կամ վերացման քաղաքականությունը կամ առողջացման քաղաքականությունը, դեպիները իհարկե կարևոր են, բայց արդեն ընթացքը բաց ենք թողել։ Սա արդեն նոր չէ, 60 տարի, 70 տարի առաջ ավարտել է սա։ Կանխարգելել ենք։ Իհարկե։ Այսինքն պիտի գնալ արդեն այլ քայլի։ Եթե մենք կանխարգելում ենք, այդ անսպառ ինչ որ մի բան է։ Չէ, անընդհատ կանխարգելի, ինչ փոխվեց դրանից։ Անալիտիկա կանխարգելի։ Ընդ որում այդ կանխարգելելը ինքը իրանից դրամական միջոցներ է, չէ՞։ Իսկ դրանք մեր հարկատուների հաշվին են, չէ՞, այդ միջոցները։ Ու անսպառ այսպես ծախսվում է։ Օրինակ 2025 թվականին համատարած հավաքական տվյալը 6,619,725 միջոցառում է իրականացվել։ Հայաստանի Հանրապետությունում անասնապահության ոլորտում այս հիվանդությունների ընդգրկմամբ ինչ որ թվարկեցին որ։ Սա հաշվետվությունն է հենց այդ հաստատության 6,619,725 միջոցառում ախտորոշիչ եւ կանխարգելիչ միջոցառում։ Հենց դա ուզում հարցնել այդտեղ կանխարգելում են, բուժում են, փաստորեն այդտեղ կանխարգելման միջոցառում։ Դե եթե պատվաստում ենք ինչ որ նպատակը կանխարգելելն է, չի ինչ որ արյալները կառավարելի դարձնել, ահա։ Հիմա տեսեք այս ինչ է, այս 6,619,000-ը բազմապատկում ենք ինչ որ, չէ, պատվաստանյութով, ձեռք բերվով, պահպանմամբ, տեղափոխմամբ, ադմինիստրացիայով, անասնաբուժերով, լաբորատորիայով, պատկերացնում եք այս ինչա։ Նո այդ թիվը գրված չի ինչքան է, բայց անկասկած շատ պատկառելի թիվ կլինի։ Հիմա եւս 60 տարի կանխարգելելու ենք, չէ, ինչ որ մի քայլ պիտի անենք, չէ, սա տեսանելի, ինչ որ մի տեսանելի բան դարձնել։ Հիմա ինչ պետք է անենք։ Պետք է անենք այս հրամանի ներառված պահանջները։ Էսա հրամանը տենց էլ վերնագրված է։ Հայաստանի Հանրապետությունում բրուցելոզ հիվանդության դեմ պայքարի եւ կանխարգելման հրահանգը հաստատելու մասին։ Ընդ որում հաստատվել Արտադրության նախարարի կողմից 20 օգոստոսի 2013 թվի։ Հրամանն էլ ստորագրել է ժամանակին Սննդամթերքի անվտանգության տեսչության պետ։ Այսինքն որպես իրավական նորմ Արտադրության նախարարության կողմից հաստատված է։ Սա միայն մի գերատեսչությունն է նախաձեռնողը, բայց դա է։ Հիմա ինչ ասում մեր երկրի սահմանադրությունը։ Ասում է, որ պետական ծառայողը պարտավոր է անել միայն այն, ինչ որ օրենքով իրեն վերապահված է, օրենսդրությամբ, չէ՞։ Այո։ Մենք կարանք ամեն ինչ անենք, մինչև հասնում ենք չարգելվածին, եզրագծին։ Իսկ պետական պաշտոնյան իրավունք չունի անիեն, ինչ որ օրենքով իրեն վերապահված չի։ Սա արդեն քրեական է, չէ՞, լիազորությունների վերազանցում, բան եւ այլ եւ այլ եւ այլ։ Հիմա այս փաստաթուղթը նկարագրելով, չէ, ամենաառաջինից, թեկուզ միայն գլուխները նայելով, հասկանում ենք, որ այս փաստաթղթի պահանջները կատարելով ոչ մի խնդիր չենք կարող լուծենք։ Այսինքն էլի կանխարգելում ենք։
Սրանով չենք էլ կարող կանխատեսել։ Դա էլ չենք կարող։ Էս էլ չենք կարող։ Բայց փաստացի գործող իրավական նորմը միայն այս Միայն սա փաստաթուղթն է, որը է, ստորագրվել է 2013 Այսինքն այս թվականին։ ոլորտում ովքեր որ կան, ֆերմերներ են, անասնաբուժներ են, սպանդանոցի վարողներ են, Ղեկավարներն են, մսավաճար, ովքեր որ մսի կամ կաթի արժեշտությամբ ներառված են։ Այսինքն ամբողջը համայնքի ղեկավարներ են, մարզպետներ են եւ այլն, չէ՞, ամբողջ արժեշտությամբ ներգրաված են։ Ոչ ոք չի կարա սրանով առաջնորդի, որտեղ սա իրականության հետ ոչ մի կապ չունի։ Առավել եւս բրուցելոզի հետ կապ չունի։ Հա, տերմինները կիրառում, աստեն դե բրուցելոզ արտահայտություն, բայց բրուցելոզի հետ էլ կապ չունի։ Հիմա տեսեք ինչ հաստատվում։ Եթե այս փաստաթղթով առաջնորդվում ենք, ոչ միտեղ չենք հասնի, ամեն ինչ կվատանա, բայց ուրիշն էլ չունենք անելու, էսա։ Այդ մասնագետը ով որ երկմտանքի մեջ է, չէ՞, ինչ Անի թե չանի։ Միգուցե ինչ որ մեկը կա, հասկանում է, որ այս չանելը շատ ավելի արդյունավետ է, բայց ինքը դա չանելու իրավունք չունի։ Պիտի սա անի։ Իսկ սա նպաստում է նրան, որ այս 6.619.000-ը դառնա հավերժ ինչ որ մի բան։ Ամեն տարի սենց այս 6-ը եկող տարի դառնա 7, այն մի տարի 8, Ինֆլյացիա եւ այլն։ Սենց հայելի դե անկասկած այդ թվերը մեծանում են։ Ուզում եմ ասեմ, խնդիրները ֆերմերով չի պայմանավորված։ Ամբողջ կոնտեքստը այս վիճակում է։ Ու սա խնդիր է բերում, որ պիտի գյուղատնտեսության նախարարությունը վերականգնվի։ Եթե մենք նայում ենք սա որպես ինդուստրիալ ինչ որ մի բան, ծավալուն թե ոչ ծավալուն, ու տանում ենք էկոնոմիկա ենք դիտարկում, ու տրամաբանությունը պարզ է, հասկանալի է։ Այնուամենայնիվ այս խնդիրները դուրս են մնում։ Եթե բացառապես սրանք նայում ենք որպես բիզնես ու դիտարկում ենք շահութաբերության տեսանկյունից, խնդիրը նա, որ անասնապահական ծագում ունեցող հիվանդությունները, վարակիչները, որոնց 80 եւ որոշ հաշվարկներով 82%-ը մարդկանց հիվանդությունների, վարակիչ հիվանդությունների ունեն անասնապահական ծագում։ Այդ ամբողջը մնում է դուրս։ Ամբողջը մնում է դուրս, այդ վնասը կրկին տնտեսությունը, հասարակությունը կրում է, բայց արդեն այսպես կոչված էկոնոմիկայի նախարարության այսօրվա տիրույթից դուրս։ Այսպիսի հարց, լավ, տենց որ ասում եք։ Լավ, ում համար են գրվում հրամանները, ով է գրում այն եւ ուր են մնում իրական մարդիկ, որոնք այսօր փորձում են քիչ թե շատ զարգացնել մեր անասնապահությունը։ Կա արդյոք այդ զրույցը ղեկավարանձիով գրում է այս հրամանը եւ կատարողի ֆերմերի։ Դե տեսեք ոնց է, այդ զրույցը եթե կա էլ, ենթադրենք կա։ Ու իհարկե չկա, ի սկզբանե ասեմ, որ չկա։ Իսկ եթե հատուկ են դրսևորումներ կա, այդ օրակարգը ձևակերպողը, ձևավորողը, ժամը, տեղը, պայմանները, այդ դիսկուրսը կազմակերպելու մեթոդաբանությունը բացառապես լիազոր մարմնի կողմից է։ Ինքն է նախաձեռնում, երբ կուզի այն ժամանակ կխոսի, ինչի մասին կուզի կխոսի, ինչպիսի հետադարձ կապ կուզի, այդ կապահովի։ Այսինքն ինքնին ոչ թե դիսկուրս է, այլ ավելի շատ մանիպուլյացիա է։ Որովհետև եթե երկխոսություն չկա, հետադարձ կապ չկա, այդ հետադարձ կապի ազդեցությունը չկա վարքագծի վրա, նենց որ սա իր բնույթով մասնակցային կառավարման գործընթաց չի, ժողովրդավարական դրսևորում չի սա։ Սա բարձ մանիպուլյացիա է։ Ինչպես մենք նախորդ ծրագրերում ասել ենք, կա ծրագիր եւ կա թուղթ, որի վրա արձանագրվում է տեքստի սև ու սպիտակ թղթի վրա սև տառերով ինչ որ մի գրություն, որը կյանքի կոչել եւ անասնապահությանը օգուտ տալը հնարավոր չի։ Դե օրինակ, տվյալ դեպքում այս փաստաթղթում այնպիսի պահանջներ կան գրված, որոնք ոչ միայն ոչ իրավաչափ են, կիրառելի չէ։ Կիրառելի, անիրագործելի բաներ։ Նենց ինչ որ լիազորություններ, ինչ որ պարտականություններ է դրված այլոց վրա, որոնք դա ոչ մի կերպ դրա չեն կարող լուծել։ Անասնապահության տխուր սենց անդրադառնանք, ինձ թվում է եւս շատ տխուր մի թեմայի կերի անասնապահական կերին։ Հա, Աննա ջան, որպես մասնագետ, անասունները, մեր անասնապահությունը կեր ասելով մենք ինչ ենք հասկանում։ Տեսեք, եթե մենք խոսում ենք արոտավայրերի մասին, որտեղ որ տանում ենք արածեցման, արոտի անասուններին, այդտեղ մենք նայում ենք մեր
ունեցած այն կանաչ կերի բազան, որ ունենք ըստ տարածաշրջանի։ Իսկ մենք այդպիսիք ունենք, բայց ինչպես են դրանք կառավարվում, դա հարցի արդեն երկրորդ կողմն է, որովհետև հիմա ֆերմերային տնտեսություններում, անասնապահական ոլորտներում լուրջ խնդիր է դարձել նույնիսկ արածեցնողը, այսինքն հովի հարցը։ Շատ հաճախ ունենալու դեպքում էլ հիմնականում մոտակա արոտավայրերն են արածեցնում, որը բերում է հողերի դեգրադացիայի, արոտավայրերի դեգրադացիայի եւ այլն եւ այլն։ Այսինքն սա կարծում եմ առանձին անդրադարձի թեմա է, բայց հիմնականում այդ կերի բազան, որ մենք ունենք, այո, արոտներն են, արոտավայրերը, որոնք ունենք տարածաշրջաններով պայմանավորված, կամ արդեն իսկ չոր կերը, չոր խոտը, լինում են իհարկե տնտեսություններ, որոնք խտացված, համակցված կերեր են տալիս, այստեղ էլի կապված ինչ կենթանու մասին ենք մենք խոսում։ Եթե տավարաբուծությունը բնականաբար առանձին ճյուղ է, ինչ խոսեցի, եթե խոսում ենք մանր եղջերավորներին, խոզաբուծական համարիները, նրանք հիմնականում կամ խտացված կամ այսպես արհեստական կերերով, կերի բազա են ապահովում եւ այլն եւ այլն։ Սա իրականում առանձին անդրադարձի թեմա է, որը որ բնականաբար այս ինչի մասին որ մենք խոսում ենք, որպես էներգիայի հիմնական աղբյուր, չէ՞ որ այդտեղից է սնունդը կլանում կենթանին, իսկ ինչ սնունդ կկլանի դրանով պայմանավորված է նաեւ վերջինիս իմունային համակարգը դիմադրողականությունը, կարող է անդրադարձ նաեւ ունենալ հետագայում այս հիվանդությունների շատ ավելի արագ եւ ավելի բարձր տեսակարարով ձեռքբերմանը, ընդհանուր մինչեւ համաճարակային ցուցանիշների հասցնելով վերջինս։ Այսինքն ես չունենալով այդ կրթությունը ոնց որ դուք եք, ես հասկանում եմ, որ մեր անասնապահության, եթե մենք վատ վերաբերվենք, կերը լինի ոչ լավը, ոչ արժեքային, միսը այնինչ ես կօգտագործեմ իմ տանը կլինի ոչ այդքան կալորինի եւ ունենա այսպիսի հիվանդություն, այսինքն դա իմ առողջության վրա եւս ազդելու է, այդպես է թե ոչ։ Ну, գլոբալ առումով այո, եթե ընդհանրացնենք անկասկած, դրա մեջ այտենց տեսական տրամաբանություն կա ձեր ասածների մեջ։ Պարոն Ստեփանյան, իսկ ինչ են ուտում մեր անասունները սեզոնային սխեմայի ժամանակ։ Դե տեսեք, նախորդում նշեցի, չէ, որ բարձր տոհմային հատկանիշներով օժտված կենդանիներ ունենք, դրանք հիմնականում մսուրային պահվածքում են, չնայած ունենք տնտեսություններ, որոնք տևական ժամանակ այդ կենդանիներին հարմարեցրել են նաև արոտի։ Այսինքն այդ ադապտատիվ process-ները կարողացել են կառավարել են, ու այդ կենդանիները մեր տեղական ցեղատեսակների հետ գնում են նաև արոտի։ Այդպիսի դեպքեր ունենք, ընդ որում շատ հաջողված դեպքեր։ Բայց հիմնականում սրանք մսուրում են։ Մեր արոտը գնում են հիմնականում մեր տեղական ցեղերը։ Այդքան շատ ցեղեր չունենք, կովկասյան գոշնա հիմնականում բուծվում, այնե խառնածինա բուծվում, ինչևէ, ինչ որ ունենք, այդ ունենք։ Այս էլ հիմնականում արոտի է գնում։ Հիմա այս արոտը գնում է ուր հեռագնա արոտներ կամ մոտակա արոտներ, չէ՞, վաղ գառնանը մոտակա, այնուհետ ամառը գնում է նաև հեռակա, խնդիրը նրանով է պայմանավորված, որ այս գլոբալ տաքացում այդ տարածքները տանում է դեպի անապատացման, որովհետև այդ ջրի բանի խնդիրները բավականին անկում են ապրում, ստիպված հեռու են։ Այսինքն ակնհայտ է, չէ՞ որ սա տարերային է։ Այո, այո։ Դե եթե տարերային է, կառավարելի չի։ Ոչ։ Դե դեպքում էլ ինչ կարող ասենք կարոտների կառավարումից։ Խոսենք մի բանի կառավարումից, որը կառավարելի չի։ Այո։ Այսինքն ակնհայտ է, էլի մեկնարկում ձեր հարցի պատասխան արդեն կա։ Հիմա եթե գնանք այդ ֆունկցիոնալ այդ բաղադրիչները նայել, այդ տեղ պատկեր ավելի զվարճալի է։ Տեսեք ինչ է։ Ենթադրենք թե դուք ինչ որ մի գյուղում կամ ես ինչ որ մի գյուղում 5-10 կող ունեմ։ Ու այդ պետք է տանեմ արոտ, չէ՞, պիտի գնամ համայնքի հետ պայմանագիր կնքեմ, այդ ինչ հեկտարի վրա, այդ արոտը վարձակալեմ, այդ турքերը բանը վճարեմ, այդ կենթանին տանեմ արոտ։ Էսա ընդհանրապես պահանջը ֆերմերից, որ ինքը այդ հարկը կամ турքը վճարի, ու վերջ։ Հիմա նա երբ տարավ, ընդ ոնց արածացրեց, ոնց հետ բերեց, ինչ եղավ, հսկողություն չկա։ Ով պիտի հսկի։ Турքը միայն վճարեք։ Միակ պահանջը։ Заплатите налоги и живите спокойно։ Ես Հայաստանի վերաբերյալ որոշ հաշվետվություններ եմ կարդացել, որ մեր Հայաստանի այս հիասքանչ լանդշաֆտի շատ ու շատ տեղերում անգամ միջազգային կարմիր գրքում ներառված բուսատեսակներ արդեն ոչնչացման եզրին են, ոչ միայն որպես անասնակեր, այլ նաև ֆլորա։ Նաև այդ հենց արածացման այդ տարոտների այդ անհասկանալի, նու դա արածացում չի, էլի դա ինչ որ մի բանի,
ինչ որ մի process-ի, հա։ Իսկ ինչ մնում է այդ կերին, դե դա ամենակարևոր կոմպոնենտն է, չէ՞, մոտավորապես որոշ հաշվարկներով մինչև 500 լիտր արյուն է հոսում կովի կրծով, որ միլիտր կաթ է ձևավորվում։ Իսկ ենթադրենք պատկերացնում եք, չէ՞, այդ ծանրաբեռնվածությունն է պայմանական 20 լիտր կաթ ստանալու համար։ Այդ մոտավորապես 10000 լիտր, չէ՞։ Ահա։ Այդ մոտավորապես մի 400-500 լիտրը մոտավորապես մի ժամում է հոսում։ Այսինքն այդ 10 ժամ, չէ, ինչ որ որպեսզի նա կարենա այդքան կաթ արտադրի։ Այդ ընթացքում այդ տվյալ դեպքում այդ կովը, այդ մեխանիզմը կենսաբանական ինտենսիվ աշխատում է։ Հիմա սրան գումարենք նաև այդ կրծի ունակությունը։ Արդյոք ինքը կարա այդ կաթի միջից ենթադրենք թե բավարար սննդային տարողություններով օժտված կերա։ Կուրծը ինքը պատրաստ է արդյոք այդքան սինթեզի թե ոչ։ Իսկ եթե այդ ինքը ոչ միայն անատոմիապես պատրաստ է, նաև ֆիզիոլոգիապես պատրաստ է։ Արդյոք այդ կաթը, որը եկավ, նա պատասխանում է այն պահանջներին, նրա ֆիզիկական, քիմիական, կենսաբանական պահանջներին։ Արդյոք այդ կաթը, երբ որ գնում է ինչ-որ վերամշակման, այս 3 տեսանկյունից դիտարկվում է, գնահատվում է։ Այս բոլոր համակարգերը, ալգորիթմերը մեր մոտ մոտավորապես են։ Մոտավորապես։ Չոր մի բան ասեն։ Կարող այսքան, կարող այնքան։ Հստակ։ Հա, իմիտացիա է ավելի շատ աշխատանքի process-ի, քան թե բուն process-ը։ Իսկ սա ամենախոչընդոտող բանն է, չէ, իմիտացիան։ Իմիտացիայում այդ դերակատարները հարմարվում են, կոմֆորտի զոնային ստեղծում իրենց համար ու կրկնակ երակի, քառակի ջանք է պետք իրենց այդ կոմֆորտի զոնայից անել, հա, իհարկե, սա շատ ավելի վատ է, քան որ ընդհանրապես չլինի։ Աննա ջան, ես հաճախակի լսում եմ, որ անասնապահները ասում են կերը բորբոսնած է, կերը թաց է, խոնավ է, չգիտեմ, բայց լսում եմ, որ նաև իրենց անասուններին տալիս են այդ կերը, արդյոք դա վտանգավոր չէ։ Եվ ինչ է նշանակում բորբոս։ Տեսեք, բորբոսասնկերի արդյունքում կամ սխալ պահեստավորման արդյունքում զարգացած բորբոսասնկերի հետևանքով արդեն իսկ բորբոսած կերը մեղմ ասած այնքան էլ ցանկալի չէ կերային բազայի մեջ ներառել, քանի որ ինչպես քիչ առաջ նշեցինք, դա ամենակարևոր կոմպոնենտն է, քանի որ ինչ սնունդ որ կենթանին կուտի, ինչ կերակրման բազա կունենա, դրա հիման վրա էլ արդեն կձևավորվի այն ինչը որ որպես արդյունք նա տալու է մեզ, դա կլինի կաթի թե մսի տեսքով։ Այսինքն այստեղ ռիսկերը բնականաբար մեծանում են, մարսողական համակարգում կարող են լինել, հա, թերացումներ, որի արդյունքում որ յուրացման մակարդակը կնվազեցվի եւ չեմ խոսում հետագայում նաեւ քիչ առաջ ինչպես որ բարձրաձայնեցինք այն հիվանդությունները, որոնք որ պարբերաբար եւ արդեն իսկ տասնամյակներ շարունակ տարածված են, ել ավելի շուտ եւ գրավիչ կլինեն տվյալ օրգանիզմի համար։ Այսինքն բնականաբար զերծ մնալ նմանատիպ կերային բազայի կերակրման մեխանիզմներից նշանակում է ապահովագրել հետագայում մթերված կաթի եւ մթերված հետագայում արդեն իսկ մսի որակական ցուցանիշներ։ Արդեն իսկ մենք ունենք որոշակի թերություններ, այսպես թե այնպես այս բոլոր իրավիճակները խոսում են նրա մասին, որ այդ որակական կենսաբանական եւ բաղադրիչ է այդ հատկությունները պահպանված չեն, մի հատ էլ սխալ կամ վատ որակապես վատ կերով, իհարկե սա չի նշանակում, որ այստեղ էլ լիարժեք ապահովագրված ենք, որովհետև մենք օրգանիզմ նայում ենք անհատականություն, նայում ենք կոմպլեքս որպես բաղադրիչ մի մաս է, որը այո չի կարող անհետևանք ուղղակի թողնել։ Դե քանի որ խոսացինք կովերից, հա, մենք արդեն հետևաբար գալիս ենք այս մի հարցին։ Իսկ կերի, վատ կերի կամ արհեստական կերի շատ օգտագործումը կաթի սննդային արժեքի վրա ազդում է, թե ոչ։ Սննդային բաղադրության մասին է խոսքը։ Այո։ Իհարկե ազդում է։ Ինչ է լինում, պարոն Ստեփանյան։ Դե նայած ինչով ենք կերակրում։ Եկեք մշակենք երկու տարբերակ։ Թերսնեցում, այո, եւ գերսնեցում։ Երկուսն էլ բացասաբար են ազդում, որովհետեւ այդ կաթը, եթե կոչվում է կաթ, ինքը ինչ որ բաղադրությամբ է, չէ՞ օժտված, որ դառնում է կաթ։ Ինչ որ այսքան ենք, չէ՞, ամբողջ այդ ցուցանիշները ամբողջովին խախտվում են։ Հիմա պայմանական, եթե դուք տան ինչ որ թխվածք եք թխում, ինչ որ բիսկվիթ եք թխում, նրա բաղադրությունն այլ է, չգիտեմ, այն բուլկին էլ այլ է, չէ՞, երկուսն էլ թխվածք է։
չէ։ Այո։ Սա մեջ ինչ է գցում, ես ինչ որ բան է գցում, էլ բիսկվիտ չի, արդեն բուլկի է։ Հիմա եթե այդ կաթի բաղադրության մեջ ինչ որ մի բան է, ինչ որ պիտի լինի, նա ուրեմն արդեն էլ կաթ չի, արդեն ուրիշ միավոր է։ Հիմա այդ միավորի նկատմամբ մենք պատրաստական չենք դրսևորվել, որովհետև չգիտենք դրա մեջ ինչ է։ Այս կաթը գիտենք, որ սա այդ մածուն ենք սարքում, թթվածներ ենք սարքում, տաքացնում ենք, խմում ենք, ինչ որ բաներ ենք անում։ Այս սրան հարմարվել ենք, բայց այսա մեզ համար անծանոթ պրոդուկտ է։ Մենք սրան նույնպես վերաբերվում ենք ոնց որ սրան, բայց դրանք տարբեր պրոդուկտներ են։ Հետաքրքիր է, այո, Եվ ֆիզիկական կազմով, եւ քիմիական կազմով, եւ կենսաբանական կազմով։ Դա մոտ է կաթին, տեսքը, խտաստիճանը, չէ, այդ ամենը, այդ հատկանիշները բաները կաթ է։ Ճարպի քանակը, բանը, ինչ որ բաներ կան, բայց նա կաթ չի, որովհետև նա, ինչպես ասեցի, այդ բիսկվիտ չի, էլի, ասեն տարբեր բաներ են դրանք, էլի։ Ապա ինչպես է որոշվել, որ Հայաստանում կաթի մթերման գինը 170 դրամ է։ Ես հեռու լինելով ձեր այս մասնագիտական ողջ գիտելիքներից, ձեր բացատրածով բիսկվիտի կաթը ու բիսկվիտը ուրիշ է, բուլկան ուրիշ է, բայց ինչպես է որոշվում այդ 170 դրամ, որ հռչակել են կաթի գին։ Մենք կաթի արժեշղթա չունենք ուսումնասիրած։ Բազում փորձեր արվեցին, նախկինում էլ արվեցին, մի քանի տարի առաջ էլ ինչ որ փորձեր արեցին, չի հաջողվում։ Չի հաջողվում, որովհետև սա բավականին տևական միջոցառումների շարք է։ Այն նախաձեռնության հեղինակները, ովքեր որ տենում են խնդիրը կա, չէ, այդ մակրոտնտեսական ցուցանիշները տեսանելի է, չէ, ինչքան փոշի կաթ մտավ, ինչքան ամեր կենթանիների գլխաքանակ անկում ապրում։ Ճիշտ է, ինչքան այլ երկրներից անաստապահական ծագում ունեցող մթերքներ են հայտնվում մեր շուկայում։ Այս ցուցանիշները պատասխանատու անձինք տեսնում են։ Այո։ Բարբերաբար այս խնդիրը բարձրացնում են ոլորտային պատասխանատուների առաջ։ Ինչ թվում է խնդիրը այստեղ է։ Ինչու հիմա փորձեմ բացատրել ինչու։ Երբ որ այդ խնդիրը դնում են ոլորտային պատասխանատուների առաջ, կարճաժամկետ ռեզերվում են սա ուզում տեսնել։ Իսկ սա խնդիր է, որի համար տևական ժամանակ է պետք։ Երբ որ կարճաժամկետ պահանջ ենք դնում իրենց առաջ, այս կատարողները իրենց ռեսուրսները կարճաժամկետի մեջ են բաշխում։ Ու ինչ որ մի փուլում այդ ռեսուրսը սպառվում է։ Անկամ բարոյական ռեսուրսն է սպառվում, անկամ այդ համառության, չէ, նպատակասլացության ռեսուրսն է սպառվում, ներքին այդ հոգեբանական ռեսուրսն էլ է կատարողի սպառվում, որովհետև ինքը տրամադրված է, որ պայմանական եմ ասում, երկու տարում ես խնդրի, իսկ հնարավոր չի դա լուծել, որովհետև մոտավորապես 90-ից 120 հազար տարբեր ցուցանիշներ կա, մենակ տավարաբուծությամբ զբաղվող ֆերմերների քանակն է, նո էական էլ չի սա այդքան, որովհետև վիճակագրությունն էլ այնքան հավաստի չի, այնուամենայնիվ մոտ 100,000 ֆերմերներ, 100,000 մարդուն պիտի բերեր կաթի արժեշղթա։ Սա միայն որպես արտադրող։ Այս կաթի վերամշակողները գումարվում են արժեշղթային, այդ կաթը իրացնողները գումարվում են արժեշղթային, այդ կաթը վերավաճառողները, այնքան շատ են այդ վերավաճառողները, որ արդեն առանձին ենթամշակույթ է։ Դե մշակույթ բան չեմ ասի, մաֆիա, որ մարդիկ են արել։ Դե մի բանով զբաղվում են մարդիկ իրանց ընտանիքի հոգսը հոգում են։ Իրանք իրանք ընտանիքներ։ Իրանք վատ բան էլ չեն անում, էլի։ Ընդ որում այդ կաթի շուկան բացի կենտրոնացված է հոսքագծերից, ինչ որ դուք ասում եք 170 դրամ, չէ, 170 դրամը մեծածախ առևտրի դեպքում է։ Մանրածախը 300, 350, որոշ տեղերում անգամ 400։ Երևանամերձ գյուղերից իրենց մեքենաներով պլաստմասի շշերը լցրած, ամեն մի գյուղ, ամեն մի թաղ, ինչ որ մի շենքի հետ պայմանավորված, բերում են այդ շենքի բնակիչներն էլ գիտեն, որ այդ օրը գալու է, պատվիրում են, ինձ այսքան մածուն կբերես նա ասում է, պատրաստվում են, այո, իհարկե, ժամով բանով ու սա բավականաչափ մեծ ծավալ է։ Մեծ ծավալ է։ Իհարկե իրական կշիռը չեմ կարող ասել, որովհետև վիճակագրություն չկա, հետազոտություն էլ չկա, բայց սա այն մասն է, որ այս ամբողջ տնտեսական շրջանառությունից դուրս է, ինչը նաև կենսաբանական կոնտրոլից է դուրս, ինչ որակի կաթեր, առողջ կովիցեր, վատ առողջ կովիցեր, ստեղ միայն էս վաճառող գնորդ էս, իհարկե այդ բանավոր այդ երաշխիքներն են, որը ոչնչով ամրագրված չեն, իսկ եթե սրան գումար ենք նաև այդ ոլորտում աշխատող մեր պետական հաստատությունների նկատմամբ այդ տոտալ անվստահությունը, որ բնակչությունը ունի, չէ, գումարվում է սրան խնդիրը դառնում է, չգիտեմ, ավելի մեծ խնդիր։ Հենց որ այդ 170-ը դա փոխադարձ պայմանավորվածություններով է ձևավորվում։ Ասել որ Հայաստանում 1 լիտր կաթ արժի 170 դրամ, սա
Միանշանակ ճիշտ չի։ Ճիշտ։ Աննա ջան, իսկ դուք ինչպես եք որոշում, ասենք ըստ ձեզ, ով է ասել 170 դրամ։ Ինչու հենց 170 դրամ։ Ինչպես է որոշվում դա։ Անկեղծ ասած, մենք այստեղ պետք է ամենաառաջինը դիտարկենք, թե ով է մթերողը, կաթի մթերողը։ Իսկ եթե խոսում ենք կոնկրետ 170 դրամից, որը մինչ այդ ես անկեղծ ասած 130 դրամ գիտեի, մեծածախ մթերման գնի մասն է խոսքը, ընդ որում եթե պահպանված են որակական հատկանիշներն ու ցուցանիշները, որը սահմանված է մթերողի կողմից, ենթադրենք ինչ որ կատնարդյունաբերական կազմակերպություն, կատնամթերքի արդյունաբերությամբ զբաղվող կազմակերպություն, շատ հաճախ երբ հանդիպում ենք ֆերմերների հետ, գյուղացիական այցերի ժամանակ, երբ տնտեսություններում խոսում ենք, վերջիններս արձանագրում են հենց այդ երկու թվային արտահայտությունները, որ կաթի 1 լիտրը մեծ ձեռնտու չի մթերել 130 դրամով, վերջերս արդեն 170 դրամով, որովհետև մենք ինքներս էլ տեսանք, որ արձանագրվեց հայտարարությամբ հանդես եկավ ոլորտի համակարգող գերատեսչական ղեկավարը, մատնանշելով, որ եթե գյուղում կա ինչ որ X քանակությամբ հստակ ծավալներով կաթ, մենք պատրաստ ենք, այսինքն մենք ասելով կտվյալ մասնավոր կազմակերպությունը, այո, պատրաստ է մթերել եւ փոխադարձ օգնություն ցուցաբերել, որպեսզի կաթը մթերվի 170, թե վերջում լսեցի 180 դրամով մոտավորապես։ Այսինքն այս թվաբանական արտահայտությունները ամբողջությամբ պայմանավորված են այն գյուղացիական տնտեսությունների ֆերմերների կողմից տրամադրված տվյալներից, որոնք անընդհատ բազմիցս անդրադառնում են այն հարցին, որ անասնապահությամբ զբաղվելը ձեռնտու չէ, վերջնարդյունքում կաթի մթերման գինը շատ ցածր է եւ այլն եւ այլն։ Հասկանալի է, պարզ է։ Համարենք, թե կաթի գնի հետ ինչ որ մի լուծում կամ ինչ որ մի բացատրություն ստացանք, բայց իսկ ով է ստուգում կաթի որակը։ Կամ ինչպես պետք է ստուգվի կաթի որակը։ Սիրելի Սուսաննա, ես այստեղ կցանկանայի եւ կառաջարկեի անդրադարձ կատարեինք պարոն Ստեփանյանի հետ մի հետաքրքիր հենց թեմայի, որը կարծես թե հիմնային այն բազային ցուցանիշներն է, որից պետք է ձևավորվի գինը, բայց ցավոք սրտի ինչպես նշվեց այստեղ քիչ առաջ մենք չունենք այդ ձևավորված համակարգ արժեշղթան շուկան, մի կողմ դնենք այդ հանգամանքը, որ չունենք, պարոն Ստեփանյան, ինչպիսի ցուցանիշներ, ինչպիսի չափորոշիչներ պետք է ունենա կաթը, որը պետք է համապատասխանի մթերողի կողմից սահմանված նվազագույն չափորոշիչներին եւ այդ չափորոշիչները ում կողմից են սահմանվում բացառապես մթերող կազմակերպության, թե կա օրինակ ինչ որ պետական ստանդարտ, որը ենթադրում է, որ կաթը պետք է ունենա այս ցուցանիշները իր բաղադրությամբ, իր յուղայնությամբ եւ մնացած կոմպոնենտներով հանդերձ։ Ինչ կասեք այս մասին։ Տեսեք, մենք իրավական նորմատիվային ակտ ունենք ԵԱՏՄ-ի շրջանակներում, որը նաև մեր վրա տարածվում, հենց տենց էլ կոչվում է կաթի, կաթնամթերքի, տեխնիկական պահանջներ եւ այլն։ Այսինքն վերնագրված կա դա։ Հիմա ես ուզում եմ խնդիրը մի փոքր այլ կոնտեքստից նայենք։ Հիմա երբ որ ասում եք կաթ ինչպիսին պիտի լինի, դուք ինչպես եք դիրքավորվում, ով եք դուք շարքային սպառող եք, դուք կաթ մթերող եք, դուք պետության ինչ որ դերակատարություն ունեցող անձ եք, թե ենթադրենք կաթը վերավաճառող եք, ով եք դուք, ում դիրքերից եք հանդես գալիս, որովհետև սրանք բացառապես տարբեր են մոտեցումները։ Ու երբ որ կաթի շուկան վերահսկելի չի, տվյալ դեպքում նոր օրինակ ասի, չէ, այդքան շշերով բանով բոլորս հետ են մենք չէ մեր շենքերը։ Հիմա, տեսեք, այս հարաբերություններում, եթե որ մեքենայի բեռնախցում ինչ որ շշեր են գալի, այստեղ կաթի նկատմամբ պահանջները բացառապես այլ է։ Եթե ինչ որ մեկը պանիր ասարքում, ենթադրենք, դա անել պետք է սպիտակոսների խտությունը։ Չափը մատային մախտություն, լավ, խնդիր չկա գնում առաջ։ Ինչ որ մեկը կարակի գործով ազբաղված, նա անել միգուցե պետքա ճարպի քանակ եւ այլն։ Այսինքն այստեղ պիտի հասկանանք ինչի մասին է խոսքը։ Դրա համար ես իմ տեքստում ասեցի, եթե որպես պետություն ես ուզում դիրքավորվել սրա նկատմամբ, այս խնդիրն էլ պիտի հստակեցված լինի։ Պետության դեպքում արդեն պիտի նաև անվտանգության խնդիրը դրված է, կենսաբանական անվտանգության խնդիրը։ Այսինքն պետությունը պիտի հասկանա, որ սա մի պրոդուկտ է, որից բազում հիվանդություններ կարող են փոխանցվել մարդկանց, ու ինքը պիտի ինչ որ չափորոշիչներ, ֆիլտրեր տեղադրի, որ կարենա այդ խնդիրը վերահսկելի դարձնի։ Հիմա այս կովը կաթա տվեց, մինչև հասնում է բնակչին, բավականին մեծ արժեշղթա է։ Եվ երկար ճանապարհ է։ Երկար ճանապարհ։ Հիմա ինչ կարա անի պետությունը։ Կարա բոլոր կետերում ինքը ստուգում իրականացնի։ Ենթադրենք, կովը կթեցինք, լցրինք դույլի մեջ։
Ահա։ Կարար կովիկաթը լավ լիներ, դույլը ոչ։ Կարար։ Կարող էր։ Կարա դույլից տանք լցրինք ինչ որ մի մեքենայի, չէ, ինչ որ մի, չգիտեմ, ցիստերնի մեջ կաթ տեղափոխող։ Կարար այստեղ լավը լիներ, դե կարար։ Կարա այդ ցիստերը լավը լիներ, երբ որ տանում ենք վերամշակույն, նա դե ինչ որ մի բան, այսինքն այդ շղթայի բոլոր կետերում կարա լինի խնդիրներ ակնհայտ է։ Այստեղ, երբ որ խոսում ենք համակարգված մտածելակերպի մասին, պետությունը պիտի ամբողջ շղթան պատկերացնի ու հասկանա, թե այս ամբողջ շղթայում որտեղ է բնակչությունը հասանելի դառնում։ Ու այ հենց այդ կետերում այդ ֆիլտրերը դնի։ Ոչի կարա ամենտեղ, որտեղ եւ ռեսուրսներ եւ ժամանակ, բան չէ, անիրագործելի խնդիր է։ Հիմա ենթադրենք, եթե կաթը վաճառվում է որպես ֆիզիկական կաթ, այս դեպքում այս փուլում, եթե ենթադրենք, թե նա դառնում է պանիր, ուրեմն պանրի փուլում, ենթադրենք, եթե դառնում է ռեժանի փուլում, մածունի փուլում, ինչ որ փուլեր պիտի ընտրի, այն հանգույցային փուլերը, որտեղ իր միջամտությունը պիտի ունենա։ Ընդ որում, կարող է արդյոք բոլորը ստուգել, իհարկե ոչ, կրկին անարդյունավետ կլինի։ Այս գալիս ենք նրան, որ պիտի համակարգեր ստեղծեն։ Այդ համակարգերը այնքան թափանցիկ ու այնքան ստանդարտավորված աշխատեն, գիտության պահանջներին համապատասխան։ Այնքան հավաստի լինեն դրանք, որ ամենօրյա ստուգման կարիք չլինի։ Այսինքն հեռանկարում կաթի արժեշղթայի համակարգ ստեղծելը պետության համար շատ ավելի եկամտաբեր է։ Թեկուզ թվում է, թե ահռելի մեծ գումարներ պիտի դնել, այդ բոլորին հավաքել, բերել մի ընդհանուր պայքարի, գաղափարի, չէ, չոր sense։ Դե հա, իհարկե։ Ծանր գործ է, չէ, եւ ժամանակատար, եւ ծանր գործ է, եւ ռեսուրսներ է պահանջում, բայց ընդհանուր առմամբ սա շատ ավելի տասնյակ, հարյուրավոր անգամ ավելի արդյունավետ է, քան այս իրավիճակը բաց թողնելը։ Այս էլ արդեն քաղաքական որոշման խնդիր է։ Այս արդեն քաղաքական այրերը պիտի սա հասկանան։ Այդ քաղաքական այրերը պիտի մասնագիտական միջավայրերի հետ շփման հնարավորություն ունենան։ Այդպիսի պրակտիկա չկա։ Այդպիսի պրակտիկա չկա։ Երբ որ հակառակ դիրքերից հանդես են գալիս, միանգամից պիտակավորվում է։ Չգիտեմ ով է, սա բանա, սենց բաներ։ Այսինքն այդ առողջ դիսկուրսը մասնագիտական չկա։ Աղմուկ է համատարած ու պրոֆեսիոնալ խոսքը այդ աղմուկի մեջ կորում է։ Կորումը ամբողջովին է կորում։ Իսկ արդյունքում տուժում է հասարակությունը, որը որպես այդպեսին պարտավոր չի նույնիսկ նմանատիպ մասնագիտական կարողություններ եւ գիտելիքներ ունենալ։ Սա իհարկե մենք այստեղ քննարկում ենք կաթի արժեշղթան, բայց բավականին իդենտիֆիկ է նաեւ ոլորտում մնացած նաեւ ճյուղերի հետ, որովհետեւ նույն խնդիրն է, կարծես թե նույն դիսկուսի բացակայությունը, մասնագիտական եւ մասնագիտական ներուժի չներգրավվածության խնդիրը եւ այլն, ինչից որ խոսեցինք։ Ցանկացած պարագայում մենք այստեղ կարող ենք արձանագրել, որ նմանատիպ վերահսկողությունը եւ պետական ապարատի մասնակցությունը տվյալ process-ին, երբ կաթը դուրս է գալիս եւ հասնում է արդեն հասարակությանը կամ գնում է վերամշակման ինչ որ մի գործարան, կբերի որոշակի արդյունքների եւ մենք ունենանք ձևավորված կաթի արժեշղթա։ Ճիշտ եմ հասկանում, պարզապես։ Իհարկե։ Ենթադրենք, թե մենք որպես երկիր պայմանական մի օրինակի վրա, ենթադրենք, թե չգիտեմ որտեղից, Խաղ օվկիանոսյան կղզուց, ենթադրենք, թե պանիր ենք ներկրում։ Մի պահ, ու այդ կղզում բրուցելոս կա։ Ենթադրենք, կա չէ՞ նիշը։ Իհարկե։ Մեր հայերը ձեռները չեն, որտեղից ինչ ասես բերում են, տանում են, չէ, ամենուր հասնում են։ Հիմա ենթադրենք, թե բերում է։ Ես որպես պետություն, եթե գիտեմ, որ այդ բրուցելոզը կա, եթե այդ պանիրը հում կաթից է պատրաստվում, այդ դեպքում սա ինձ համար ռիսկ է։ Իհարկե։ Չէ, ես ընդ պիտի ինչ որ կոնտրոլ անեմ։ Իսկ եթե այդ բանիր իր ամբողջ տեխնոլոգիաներով ընթացքով հավաստվում են, որ դա եռացած կաթից է ստացվում, դա ինձ բրուցելոզի տեսանկյունից ընդհանրապես դա ինձ չի հետաքրքրում, որտեղ 65 աստիճանից վերևում բրուցելաները ոչնչանում են։ Եթե եռացրել է կաթը նոր է բանիր սարքել, թող միլիոն տոննա ներկրի։ Խոսքս բրուցելոզի տեսանկյունից է։ Այսինքն մի նախադասությամբ ամբողջ արժեշղթան ձևակերպել չի լինի։ Իսկ մեր մոտ դժբախտաբար այդպես է։ Սենց հավաքական որոշումներ են կայացվում առանց բաղկացուցիչ մասերը առանձին դիտարկելու։ Իսկ ստեղ արդեն առավել պրոֆեսիոնալիզմ է պետք, ստեղ մի քիչ ջանասիրություն է պետք։ Իսկ դրա ոչ ժամանակը կա, ոչ հավեսը կա։
Եվ ոչնչացնելով ինստիտուտներ, կառույցներ, որոնք ժամանակին տրամադրել են այդ ամբողջ ծառայություններն ու կազմակերպել են գործընթացները, չունենալով գյուղնախարարություն, միայն ունենալով սննդի անվտանգության տեսչական մարմին, որն էլ աշխատում է այնքանով, որքանով ունենալ նմանատիպ ներմուծումներ, կարծում եմ, պարզապես անիրատեսական է, որովհետև կարծես թե այդ ամբողջ բեռը ընկած է սննդի անվտանգության տեսչության, տեսչական մարմնի իրենց գործառույթների շրջանակներում, բայց մենք չունենք ոչ անկախ մարմին, ոչ փորձագիտական մարմին, որտեղ կան ներառված մասնագետներ, ոչ էլ առավել եւս գյուղնախարարություն, որը պարտավոր է որպես այդպեսին այդ ճյուղը կարգավորել, համակարգել։ Դե ստեղ է լուրջ խնդիր կա, կառուցվածքային խնդիր կա։ Այսինքն այս պարագայում, եթե մեր կառուցվածքը այսպիսինն է, ու այդ կառուցվածքի տարերին այսպիսի լիազորությամբ են օժտված, ինչքան գումարներ դնենք, ոչ մի արդյունքի չենք հասնի։ Օրինակ, սննդամթերքի անվտանգության տեսչությունը լիազոր մարմինն է անաստաբուժության ոլորտի, ճիշտ է։ Այսինքն ինքը պլանավորում է, չէ, ինքը մասնակազմում իրականացմանը, ինքն էլ իրան վերահսկում է։ Սամ Սիբեր իժիսոր։ Այո, սրա մասին էի հենց խոսում։ Ոնց կա արդյունավետ կառավարում լինի, չէ՞ որ այդ կատարողը, հսկողը, չէ՞, պիտի առանձնացա։ Որտեղ են այդ հիվանդությունները ախտորոշում լաբորատորիայում։ Ում մարմնի ներքո է սննդամթերքի, ով է նրա նկատմամբ սննդա, այսինքն ինքը պիտի վերցնի այն տվյալները, որը իր կողմից կառավարելի են։ Ինչքանով կարա դա հավաստի լինի, ով կհավատա դրան։ Իհարկե ոչ ոք։ Այսինքն այս կառավարման սխեմաներն էլ պիտի քանդվեն, նկատի ունեմ, ապա մոնտաժվեն ու նոր ռացիոնալ կառույց ստեղծվեն, բացառապես ժողովրդավարության սկզբունքով։ Տարբեր դերակատարների մեջ բաշխելով լիազորությունները, որպեսզի այդ կառավարումը լինի հավասարակշռված եւ այստեղ կազմակերպչական շահի բախում չլինի։ Իսկ ամբողջովին կազմակերպչական շահ է։ Հիվանդությունները տարածվեն, ում են ամոթանք տալու, սննդամթերքի անվտանգության պետին, որտեղ են բանը լինում ախտորոշվում, այդ նույն կառույցում։ Եվ այն չի այդ մարդ ախտորոշի, օրինակ ինքը իր համար կրակա ստեղծում։ Ուր ես գնում Համզա Չիման, ինչ է ստանում, դոկումենտը տուրա։ Ով կանի դա, իհարկե ոչ ոք։ Այդ թվում նաև մենք, չէ՞ որ անձնական շահը եւ չէ, իհարկե Կարճաժամկետ միգուցե, չէ, հերոսացման դեպքեր մենք պատմության ընթացքում բազում բայց երկարաժամկետ միջակայքում կարող է ինչ որ մի բան հաղթի անձնական շահին։ Եթե ինչ որ մեկը հավատում էլա դրան, այդ չարժի զրույցը շարունակել։ Իր վարդագույնակնոց տեղը չարժի զրույցը շարունակել անգամ դա, այդ այնքան ակնհայտ է 21-րդ դարում խոսել այսպիսի մանրուքներից, էս էլ է, էլի անհարմար է, բայց բարձրաձայնել, բայց ստիպված ենք անում։ Այո, անում ենք ստիպված։ Ես հենց այդ միտքն էի փորձում հիմա ֆիլտրել եւ այս դիսկուսի շրջանակներում խնդրում եմ միասին մտածենք, լավ, ինչ անենք, որպեսզի այս իրավիճակից դուրս գանք, որովհետեւ այո, շատ ամոթ է, երբ մենք 21-րդ դարում մի կողմից խոսում ենք նորարարություններից, նորամուծություններից, փորձում ենք նորարարությունը եւ եվրոստանդարտները բերել ներմուծել մեր ազգային ստանդարտների եւ ազգային մենտալիտետի մեջ, բայց մյուս կողմից մենք ունենք դեռևս չյուրացված այբուբեն ոլորտային, որը ցավոք սրտի ոլորտում գործունեություն ծավալողներին ոչ բոլորին է հասանելի, հասանելիության դեպքում էլ պահպանում է այնքանով, որքանով։ Լավ, ինչ անենք այս դեպքում։ Ոնց կարող ենք համակարգային լուծում տալ։ Այն որ մեզ պետք է կրթություն, այն որ մեզ պետք է համակարգային կառավարական եւ պետական մակարդակով օժանդակություն, դա եւս իրավական նորմատիվ իրավական փոփոխություններ, միջազգային փորձ եւս կար։ Լավ, ինչպես համախմբել դա։ Անկախ փորձագիտական մարմնով, գյուղնախարարությանը վերականգնելով, անընդհատ դիմելով, այսինքն այստեղ հենց նոր քիչ առաջ խոսում էինք անձնական, շահավոր եւ այլն, ամբողջ դու քո գործառույթը դու քո աշխատանքը թողնես, զբաղվածությունդ կենտրոնացնես այս ամենի ուղղությամբ եւ դու դեռ չգիտես կհասնես արդյունքի թե ոչ։ Ինչ անել այս դեպքում։ Ինչ անել այս դեպքում։ Ես առաջարկում եմ վերականգնել մեր գյուղնախարարությունը, լավ մասնագետներին, հանձինս ձեզ եւ դուք կարծում եմ ունեք ավելի շատ մեծ հզոր մասնագետներ, վերջով հավաքվել միտեղ
եւ մշակել խելացի որոշումներ, հրամաններ։ Դե թե 2013 թվականի հրաման այսօր դրսում 2026-ն է, չէ՞, եթե չեմ սխալվում, առավոտից տենց էր, չէ՞։ Արդեն Դե եթե մենք կարող ենք եւ միաժամանակ չենք կարող, կամ մենք միտումնավոր գնում ենք փլուզման, ես այս կարծիքն ունեմ, կամ մենք չենք հասկանում մենք ինչի հետ գործ ունենք։ Հիմա դուք տարբերակ ասեք, պարոն Ստեփանյան։ Դե երկու տարբերակն էլ կաշխատի, եւ ներսից կաշխատի եւ դրսից կաշխատի, այսինքն ներքին նախաձեռնություններն էլ կարող են ինչ որ արդյունքներ տալ, բայց դեռ արդեն մի փոքր տևական կստացվի դա, որտեղ ահռելի մեծ ռեսուրս է պետք համախմբել այնպիսի անձանց, ովքեր պատրաստական են, խորությամբ գիտակցում են, նաև հասարակական աշխատանքի ջիղ ունեն, չէ, սրանք սա համախմբել բերել հնարավոր է, տեսականորեն հնարավոր է։ Իսկ ես մտածում եմ, որ ինչ որ անհատների օգնությամբ պիտի անել, ինչ որ մի վճռական փուլում, ինչ որ մի պատրաստական անձի, ինչ որ մի կարևոր դերակատարություն ստանձնելով։ Ու ինքը պիտի վերցնի այդ ամբողջ բեռը իր վրա, իր շուրջը մի միկրոկլիմա ստեղծի անձանց ու փորձի ինչ որ բարեփոխումներ անել, գոնե մեկնարկը տալ։ Ստեղ անկասկած կօգնեն միջազգային կազմակերպությունները։ Ընդ որում նրանք բազում փորձեր են արել, թե եվրոպական, թե ամերիկյան երկրները պատրաստական են այս հարցերում օգնել, հատկապես իրենց շահերից դրդված։ Օրինակ, ենթադրենք, թե պայմանական եմ ասում, ձեր հարևանի խոտի դեզը վառվել է։ Ու ձեր խոտի դեզն էլ ձեր հայաթում։ Հիմի որն է ձեզ համար ձեռնտու, դույլը վերցնեք գնաք նրանը հանգցնեք, թե սպասեք ձերն էլ կպնի հարևանից։ Բոլոր առումով դա ձեռնտու է, չէ։ Հիմա այս նույն կոնտեքստում այդ դրսի ժողովուրդները գալիս են մեզ օգնելու։ Ուղղակի մեր ընկալումն է պետք հասկանալ։ Հասկանանք, որ մենք ինչ որ չէ, բաց երկիր ենք, առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ ենք, տարաբնույթ բաներ ենք, չէ, տանում, բերում, անընդհատ խոսում ենք Եվրոպա արտահանման մասին, ընդ որում Ամերիկայել ենք անասնապահական ծագում ունեցող մթերք տանում, չնայած նրանց մոտ գործող կենսաբանական անվտանգության մասին օրենքի։ Մի խոսքով, այս շրջանառությունը կա։ Նրանք գիտեն, չէ, մեր վիճակի մասին։ Նրանք գիտեն, չէ, որ Հայաստանում բրուցելոզը ակնհայտ է։ Գիտեն, չէ, որ Սիբիրախտը 2012 թվականին արդեն ისում է։ Հիմա այդ Սիբիրախտը կա, չէ։ Հիմա ինչ են կարել որ նա չլինի, ոչ մի բան։ Դե որ ոչ մի բան չէ, սա ոնց կարող է չլինի, ինչ պիտի լինի, ոչի անի անա։ Չէ, ու նմանատիպ են մնացած բոլոր հիվանդությունները, որոնք կան։ Իրենք իրենց իսկ շահերից ելնելով կգան մեզ կօգնեն։ Ու ոչ միայն մեկը կգա, այլ շատերը կգան, իրանց փորձը կբերեն, իրանց ռեսուրսը կբերեն, իրենց դույլը իրենց ջրով կգան կօգնեն։ Ստեղ ուղղակի ինչ որ մի փոքր խումբ է պետք, ով այս խնդիրը խորությամբ կգիտակցի ու կփորձի մոդեռնիզացնի համակարգը։ Ինչ թվում է սա շատ ավելի իրատեսական է մեր պարագայում, քան թե հանրության լայն այդ շրջանակների ընդգրկելը, որովհետև ինչպես տեսնում եք, մենք այդպես կոլեկտիվներ բաներ ստեղծելու այդպես հաջողված պրակտիկա չունենք վերջին տարիներին։ Եթե ինչ որ փորձեր էլ որ արել են, տարբեր նկատառումներով, հիմնական քաղաքական նկատառումներով, մրցակցային օջախները չեզոքացնելու նպատակով այդ ստեղծվող բջիջները չեզոքացրել են։ Տարբեր խարդավանքներով բանով այդ ամենը որպեսզի մրցակցային միջավայրեր չստեղծվի։ Ուսանք, որ այդ մասնավոր միասնականությունը կամ մասնավոր միջազգային կառույցի հետ համագործակցությունը համախմբվելով որոշակի մասնագետների կամ որոշակի հետաքրքրված կողմերի կբերի որոշակի գոնե արդյունքների, միգուցե դա էլ հետագայում դառնա օրինակ, որպեսզի մեր պատկան մարմիններն էլ կարողանան վերջապես անդրադարձ կատարել այս անչափ կարևոր խնդրին, որովհետև առաջին հայացքից այստեղ ոչ թե վերաբերվում է կաթի որակին, անասնապահության անկմանը, կաթի արժեշղթայի չձևավորված լինելուն, այլ այստեղ ավելի շատ կարևոր է այն հիվանդությունները, որոնք փաստորեն տասնամյակներ շարունակ արդեն ոչ թե կանխարգելման, այլ բուժման կարիք ունեն։ Իրենք տասնամյակներ շարունակ արդեն ունեն բուժման կարիք, բայց մենք դեռևս շարունակում ենք կանխարգելման միջոցառումներ, որոնք պարզապես թվաբանական արտահայտությամբ աճում ու աճում են, այդպիսով որևիցե օգտակար գործողության գործակցով չնպաստելով վերջիններիս բուժման process-ին։ Դե այդ ֆերմերը ինչ որ ակնկալիք ունի, չէ։ Իհարկե։ Չէ, ինչ որ, չէ, հոգեբանական, բարոյական սպասելիքներ ունի մեզնից։ Մենք ամեն տարի գնում ենք նույն բանն անում ենք, նաև նույն արդյունքին է հանգում։ Չէ, ամերիկացիները փառահեղ մտքեր ունեն, ասում են, ինչի էս
այլ արդյունք ակնկալում, եթե Դու դու միշտ նույն բանն բանն ես ես անում։ Հիմա այդ մարդի սպասելիքները չեն արդարացվում։ Չեն արդարացվում ոչ թե մի անգամ, այլ տարիներ շարունակ։ Սա արդեն վերաբերմունք է ձևավորում ոլորտի նկատմամբ, մասնագետի նկատմամբ, պետության նկատմամբ։ Վերաբերմունք է ձևակերպել։ Դուք ասեցիք, որ եվրոպական կազմակերպությունները մեզ կգան կօգնեն։ Բայց եվրոպական կազմակերպությունը ձեր հետ անհատապես չեն ուզենում աշխատեն։ Իրանք ցանկանում են պետության համակարգով աշխատեն։ Բոլոր այս դոնորները, բոլոր լավ ծրագրերը, գումարները չի գալիս այս մի խումբ մարդկանց, որոնք մտահոգ են այս հարցով, այլ գնում է պետության ու արդեն պետությունը կրկին բաշխում է իր ծանոթների մեջ։ Ինչպես դա անել։ Նայեք, բաշխման process-ը սա չէ, հաջորդ քայլն է։ Մենք վերադառնանք նախորդին։ Նայեք, եվրոպական երկրները սրա միջով անցել են, բոլորն են անցել։ Գոնե հերոստացույցով տենում եք, չէ, ենթադրենք այս կամ այն երկրում դաբաղ է արձանագրվել ու տենում ենք ոնց են հազարավոր կենդանիներ վառում։ Այո։ Տեսել ենք։ Այո։ Տարբեր sense բաներ։ Այդ պետությունները այս ճանապարհ անցել են, evolution նրանք սրա միջով անցել են։ Նրանք հասկանում են որտեղից պիտի այդ անել։ Ու այս մարդիկ, ասեմ, որ այս հարաբերություններում ազնիվ են։ Գոնե ինձ հետ շփվածները բոլորը ազնիվ են։ Իսկ դրանք քիչ չեն այդ խմբերը, շատ պրոֆեսիոնալ, շատ մեր մոլորակի մարդիկ են։ Ոչ միայն մարդիկ են, այլ հիմնական դերակատարներ են այդ ոլորտներում, շատ ազդեցիկ դերակատարներ են։ Բոլոր ազնիվ են այս հարցերում, հասկանում են որտեղից պիտի սկսել։ Հասկանում են, որ այս ոլորտում, օրինակ բրուցելոզի ոլորտում ես կամ դուք ոչ մի բան չենք կարող անենք, ոչ մի դերակատարություն չունենք, եթե քաղաքական դիրքորոշում չկա, եթե քաղաքական ըմբռնում չկա, որովհետև սա մի տնտեսության խնդիր չի, չէ, ինչ որ ենթադրենք արագացի մարժի ինչ չի, ամբողջ երկրով մեկ, այսինքն սա ազգային խնդիր է, ստեղ ինչի պիտի ֆերմերի կամ ինձ կամ ձեզ հետ համագործակցեն, կհամագործակցեն սեգմենտային ինչ որ դրվագով, ենթադրենք թե այսինչ դասախոսությունը կարդալու կարիք կա, այսինչ նյութը պատրաստելու ես ինչ հետազոտությունը, այսինքն չոր մի սեգմենտի մասով, բայց ամբողջականը դա մեր գործառույթը չի ու մենք ստեղ դերակատարություն էլ չունենք, որովհետև սա համակարգված պիտի մոտենալ, ստեղ մենակ մի ոլորտի խնդիր չի, ոչ մի հիվանդությունը ստեղ մի ոլորտը ենթադրենք անասնաբուժը չի կարա չեզոքացնի, դե տեղական ինքնակառավարում պիտի ներգրաված լինի, պետական կառավարման համակարգը ներգրաված լինի, ուժային հաստատությունները ներգրաված լինեն, ամբողջ սպասարկող ինդուստրիան ներգրաված լինի, սա պետական գործառույթ է։ Նենց որ այս առումով եւս արդարացված է։ Իսկ որ նրանք կգան, անկասկած կգան։ Եթե երբևէ դուք այդ ոլորտի հետ շփված լինեք ու նրանց տարբեր հաշվետվությունները կարդաք, այս կամ այն իրավիճակի վերաբերյալ, ձեզ համար պարզ կլինի, որ նրանք շատ օբյեկտիվ ու ճիշտ թիրախները ձևակերպել են։ Հուսանք, որ մոտալուտ ապագայում կլինեն հնարավորություններ գոնե ինչ որ փոքրիկ տարածաշրջանային մեխանիզմով կիրառել եւ միջազգային փորձը ներդնել, որովհետեւ դա հնարավոր է, որ կդառնա վարակիչ դրական իմաստով եւ քանի որ խնդիրը ազգային է, հետագայում կկարողանանք արդեն ամբողջ երկրով այդ խնդրի լուծումը տալ, որովհետև իրականում այս ամբողջից կախված է մեր բոլորիս յուրաքանչյուրս եւ մեր հասարակության առողջությունը։ Ինչ առողջությունից կարող ենք մենք խոսել, եթե մենք հիմնային ունենք այսպիսի խնդիրներ։ Պարոն Ստեփանյան, շնորհակալ ենք շատ հրավերն ընդունելու, անչափ բովանդակալից եւ նեղ մասնագիտական այս բոլոր հարցերին պատասխանելու համար։ Հուսանք, որ մոտալուտ ապագայում մենք ունենանք այլ շատ ավելի Ես ինչպես միշտ այո, այսպես դրական մտածելակերպով փորձենք առաջ տանել ոլորտում որովհետեւ հաջողություններ գրանցելու նպատակով, որովհետեւ կարծես թե երբ մենք ամբողջը թողնում ենք այն համախմբվելուն, միավորվելուն, այո, ցավոք սրտի ինչպես նշեցիք, մեզ մոտ չի ստացվում։ Իսկ պարոն Ստեփանյան, հետո Աննա ջան հարցս ձեզ, ինչ կմաղթեք հայ անասնապաններին։ Ցեն 3 հետաքրքիր կետով։ Միայն համառություն։ Միայն համառություն։ Համառություն անկասկած։ Դուք հավատան իրենց ուժերին ու գնան առաջ։ 3 համառություն, հավատալ ձեր ուժերին եւ գնալ առաջ։ Աննա ջան, դուք տարբերվող նորարար 3 կետ։ Ես թերևս այս 3 կետին միայն կավելացնեմ նպատակասլացություն։ Միայն դա, որովհետև մնացած բոլոր գործոնների եւ նպատակասլացության արդյունքը կբերի հետագայում արդեն նորարար մեթոդների կիրառմանը, որը կկարողանա արդեն բուժելուց հետո կանխարգելել։ Այո, հարգելի
ունկնդիրներ, այսօրվա մեր հետաքրքիր զրույցում մենք մաղթում ենք ձեզ լինել համառ, ճիշտ է, նպատակասլաց եւ երբեք չհիասթափվել, քանի որ առջևում լինելու են շատ լավ դեպքեր եւ իրողություններ։ Շնորհակալ ենք Աննա ջան, ձեզ պարոն Ստեփանյան, բոլորիս էլ մաղթում ենք լավ երեկո։ Ձեզ եւս շնորհակալություն։ Շնորհակալ։ Մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն հրավերի համար, կարևոր խնդիրների շուրջ զրուցեցինք։ Այո։